Ժամը 16-ն է, ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Լրացավ 44-օրյա պատերազմի երկրորդ տարելիցը նոյեմբերի 9-ին հայ-ռուս-ադրբեջանական եռակողմ համաձայնագրով ավարտված պատերազմի հետևանքով հայկական կողմը կորցրեց Լեռնային Ղարաբաղին հարակից 7 շրջանները եւ Շուշին ու Հադրութը։ Ադրբեջանական զորքերը կանգ առան Ստեփանակերտի մատույցներում շփման գծի երկայնքով տեղակայվեց ռուսական զինուժը։ Արցախի ապագան մնաց անորոշ։ Այսօր առավոտյան այստեղ լռության լոպե է հայտարարվել։ Հայաստանում հիշատակի պաշտոնական միջոցառումներ չեն անցկացվել, առայժմ միայն նախագահն է ուղերձղել։ Եռաբլուրում վերջին միջադեպից հետո, երբ ոստիկանները զոհվածների ծնողներին կոպիտ բերման էին ենթարկել, պաշտոնյաներն այսօր չեն այցելել զինվորական պանթեոն։ Երեկ գիշերվանից ծավակների շիրիմների մոտ են հարազատները։ Ուղիղ 2 տարի առաջ այսօրը ժամը 3-ին Հակոբյանների ընտանիքը լուրերից իմացավ իրենց մինուճար զավակը էլ չկա։ 18-ամյա Հենրիկն ընդամենը 1 ամսվա զինծառայող էր, նոր էր դպրոցն ավարտել։ Արյունալի պատերազմը տղային չխնայեց հենց առաջին օրը։ Մայրն է խոսել ամսի 26-ին, 3-ին խոսել է, այլ վերջ։ Հարգված, սիրված, բարի, հոգատար, երազում էր, որ երբ որ մեծանա, կարողանա, ասենք, ծերանոց կառուցի, բարեգործությամբ զբաղվի, ապահովի բնակարանով ծնողներին։ Հենրիկի շիրիմին այսօր մուրաքույրն էր այցելել Նունե Թովմասյանը։ Վերջին անգամ Հենրիկի հետ պատերազմի նախորեին են խոսել սեպտեմբերի 26-ին։ Հաջորդ առավոտյան Հակոբյանը պատերազմի ճիրաններում հայտնվեց, զոհվեց Մարտակերտում։ Անգամ հասցրել էր այնտեղ մեծ հարգանք վայելել տղաների ղեկավարության մոտ, որովհետև իր էությամբ ինքը համ բարի, ազնիվ, հայրենասեր, իսկ երազանքը դառնալ լավ տնտեսագետ, լավ մարդ, ծառայել հայրենիքին, այո, ընդունվեց ու գնաց։ Հենրիկի նման հազարավոր երիտասարդների կյանքը խլած պատերազմից 2 տարի անցել, սահմանային լարվածության մասին լսելիս նույն սարսափում ենք հայտնվում, ասում է Տիկին Նունեն։ Ամեն անգամ դու հիշում ես, ամեն անգամ վերապրում ես այդ ցավը, այդ կորուստը, չնայած շատ ցավում ենք էլի այդ ես երեխաներին, ամեն անգամ մտնելով Եռաբլուր, սիրտդ կտոր-կտոր է լինում, որ տեսնում ես այսքան երիտասարդ, գեղեցիկ, խելացի երեխաներ, որոնք պետք չէր, որ սենց ճակատագրի արժանանային։ 44-օրյա պատերազմի երկրորդ տարելիցին ընդառաջ գիշերվանից էր սկսվել հարազատների հոսքը Եռաբլուր զինվորական պանթեոն։ Արյունալի այս պատերազմը 3825 մարդու կյանք խլեց։ Զոհված զինծառայողների մի խումբ ծնողներ այստեղ էին գիշերել, որպեսզի թույլ չտան իշխանավորների մուտքը պանթեոն, բայց ի տարբերություն անկախության օրվա կառավարության անդամներն այսօր Եռաբլուր չեկան։ Պաշտոնական տվյալներով Ղարաբաղյան երկրորդ պատերազմը խլել է 3800-ից ավելի հայի եւ շուրջ 2900 ադրբեջանցու կյանք։ Բաքվում են պահվում տասնյակ հայ գերիներ, հայկական կողմից 200-ից ավելի մարդ անհետ կորած է։ 2 տարի է նրանց հարազատների աչքը տանդրանն է։ Քառասունչորսօրյա պատերազմից 2 տարի անց անհետ կորած է 203 զինծառայող, նրանց ընտանիքներում սպասումը անընդհատ է։ Ասում Երաբ գնի մեկը բերի, ասեց ոչ մետա, ներսունը բերել է, գիտես ինչպիս պենա բալագործնելը։ Զոհերի վերջին թիվը խորհրդարանական ամբյունից հնչել է ամիսներ առաջ 3825։ Նրանց մեծ մասի մարմինները հայտնաբերվել կամ ԴՆԹ նույնականացվել են ու հուղարկավորվել
2021 թվականին։ Մեղադրում եմ, դատի ենք տվել, բայց ոչ մի պատասխան։ Մսահաց են ուղարկում, իմանալով, որ թուրքը հադրութում է, եթե չեն իմացել, ինչի չեն իմացել, գոնել այդ մեկը կպրտվել։ Մեկ, երկու, երեք զոհ ունեցող ընտանիքներ կան, Վեներա Ղարայանի ամուսինը, երկու որդիները։ Իմ եմ դուրս ասում եմ արդեն լսացել է, մտնել է, ասում եմ արդեն մտնել է։ Այս պատերազմում նաև 80 քաղաքացիական անձ է սպանվել, խաղաղ բնակիչներ, որ կամ Ադրբեջանի զինուժի թիրախում են հայտնվել, կամ չեն հեռացել իրենց բնակավայրերից, հիմնականում տարեցներ։ 38 հոգի սպանվել է ամենադաժան միջոցներով՝ հրազենի մոտիկ կրակոց, ֆիզիկական բռնություն, դանակահարություն, գլխատում։ Ձեզ սրբություն ունենք, այ ես ինչ ասեմ, տրաստած գազանները։ Ուղարկավորված զոհերից, անհետ կորածներից բացի, երկու տարի անց կան նաև անթաղ մարմիններ, քանիսը քնչական կոմիտեից ասում են, այդ տեղեկատվությունը չի հրապարակվում։ Մեծամորի դիահերձարանում 1 տարի առաջ 100 մարմին ու մասունք դեռևս պոլիեթիլենային տոպրակների մեջ էին, հիմա էլ այնտեղ են, թիվը շատ չի պակասել։ Այս մարմինները հիմնականում նույնականացված են, սակայն ծնողները փորձաքննությանը չեն հավատում, որ զոհվել է իրենց որդին, հույս ունեն գերի է։ Հա, կվեկալ եմ, ինչ կապ ունի, իմը կլնի, նրանը կլնի, վերջը ես այդ ոսկորը կվեկալ եմ, բոլոր գերիները գալուց հետո, չեմ թողա ոսկորը, կվեկալ եմ։ Հայկական կողմի չհաստատված տվյալներով Ադրբեջանում պահվում է շուրջ 8-10 հայկերի, Բաքուն բազմիցս հայտարարել է, թե վերադարձրել է բոլորին, ադրբեջանական բանտերում պահվող գերիներին անվանելով ահաբեկիչներ։ 44-օրյա պատերազմի աղետը դեռ չի ավարտվել, սկսվել են նորը։ Ծնողները հուղարկավորում են այս ամսվա մարտերում զոհված իրենց որդիներին, փնտրում անհետ կորածներին, սպասում գերեվարվածներին։ Երևանում է Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասը, նախ ընթացել է հայաստանցի պաշտոնակից Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը, ապա Միրզոյանն ու Դենդիասը հանդես են եկել հայտարարություններով։ Գործընկերոջս ներկայացրել եմ Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը, այդ թվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքները։ Մենք կարևորում ենք կայունության և խաղաղության դեմ ուղղված Ադրբեջանի առավելապաշտական և հանցագործ նկարտումներին միջազգային հանրության կողմից հասցեական և համարժեք արձագանքը։ Ոչ համարժեք ագրեսորի և ագրեսիայի թիրախի միջև հավասարություն դնող արձագանքները բերում են նոր հանցագործությունների։ Եվ այս համատեքստում արժևորում ենք բարեկամ Հունաստանի դիրքորոշումը ստեղծված իրավիճակի կապակցությամբ։ Միանշանակ է, որ ագրեսիայի հետևանքները պետք է վերացվեն, այն է առաջին հերթին ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից, հայ ռազմագերիները պետք է վերադարձվեն և հրադադարի ռեժիմը պետք է լիակատար պահպանվի։ Միաժամանակ միջազգային հանրությունը հստակ գործողությունների ու մեխանիզմների միջոցով պետք է կանխարգելի Ադրբեջանի արկածախնդիր քայլերն ու հավանական նոր ագրեսիաները։ Այսօր անդրադարձել ենք նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացին և ցանկանում հիշեցնել, որ 2 տարի առաջ հենց այս օրն էր, երբ Ադրբեջանը լայնածավալ ագրեսիա սանձազերծեց Լեռնային Ղարաբաղի և նրա ժողովրդի դեմ։ Այսօր 2 տարի անց հիմնախնդիրը մնում է չլուծված, քանի որ չեն կարգավորվել հակամարտության հիմքում ընկած խնդիրները։ Ցանկանում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ մենք մերժում ենք ուժի կիրառման և ուժի կիրառման սպառնալիքի միջոցով խնդիրները լուծելու մոտեցումը և վերահաստատում ենք մեր հանձնառությունը խաղաղ բանակցությունների միջոցով տարածաշրջանում հաստատելու թաղություն և կայունություն։ Թույլ տվեք, ես հստակ և ազնիվ լինեմ, մենք կրկնել ենք, մենք ասելովի նկատի ունեմ Հունաստանը, շեշտել ենք, որ մենք աջակցում ենք Հայաստ բոլոր պետությունների ինքնավարությունն ու տարածքային ամբողջականությունը, և դա իհարկե նաև վերաբերում է մեր լավ ընկեր հայերին։ Մենք հավատում ենք սահմանների անկարգելիությանը, և այն ինչ կատարվեց մի քանի օր
առաջ, երբ որ Հայաստանի տարածքում տարածքը ռմբակոծվում էր Ադրբեջանի ռազմական ուժերի կողմից և Հունաստանը կշարունակի աջակցել երկկողմ բանակցությունները սկսելուն, ինչպես նաև Եվրոմիության և Ամերիկայի Միացյալ Նահանգների ներդրում այս հարցում, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի աջակցությամբ մենք պատրաստ ենք կանգնած այլ Եվրոմիության գործընկերների հետ միասին օգնել որպես միջնորդներ, որպեսզի գտնենք հնարավոր լուծումներ։ Հունաստանի արտաքին գերատեսչության ղեկավարին ընդունելու է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ ՊԵՏ դեպարտամենտի խոսնակ Նետ Փրայսը վերահաստատել է Միացյալ Նահանգների կոչը Բաքվին վերադարձնել զորքերը ելման դիրքեր, իսկ կողմերին Վաշինգտոնը հորդորում է աշխատել առկա բոլոր խնդիրները լուծել խաղաղ բանակցությունների միջոցով։ Ուժի կիրառումն ընդունելի ճանապարհ չէ, ընդգծել է Փրայսը։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատնից հանրային հեռուստաընկերության հարցմանի պատասխան հայտնել են Միացյալ Թագավորության դիրքորոշումը, զինված ուժերը պետք է հետ քաշվեն այն դիրքերը, որտեղ նրանք գտնվում էին մինչև ռազմական գործողությունները սկսվելը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը բացել է Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպման մանրամասները, առաջարկել է երկխոսություն սկսել Նիկոլ Փաշինյանի հետ, ձեռք մեկնել իշխանությանը, գտնելու Հայաստանն այս վիճակից դուրս բերելու չարյաց փոքրագույն լուծումն ու պատասխանատվություն ստանձնել դրա համար, վարչապետին չթողնելով միայնակ։ Տեր-Պետրոսյանը թափանցիկ ակնարկեց, մերժվել է երեք նախագահներն, ինչպես իրար, այնպես էլ գործող իշխանության հետ արմատական տարաձայնություններ ունեն տարիների վեր։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանությանն ու ընդդիմությանն առաջարկում է մեկ սեղանի շուրջ նստել և քննարկել ճակատագրական այս իրավիճակում ինչ է պահանջվում Հայաստանից, միջազգային համայնքը ինչ է առաջարկում և հնարավոր լուծումներից ընտրել ամենաքիչ ցավոտը և համատեղ որոշում կայացնել։ Ընդ որում Տեր-Պետրոսյանը զգուշացնում է, որ առկա բոլոր առաջարկներն էլ ցավոտ են Հայաստանի համար։ Նախորդ շաբաթ վեհապարի Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի Արցախի նախկին երկու նախագահների հետ հանդիպումից հետո երեք հանրային հեռուստատեսությանը տված հարցազրույցում Տեր-Պետրոսյանը պնդեց, ոչ ինքը, ոչ մյուս նախկին նախագահներն ու վեհապարը տեղեկատվություն չունեն, թե ինչ գործընթացներ են այս պահին տեղի ունենում Ադրբեջանը, Թուրքիան և Ռուսաստանը Հայաստանին ինչ են առաջարկում։ Այդ հարցի պատասխանն ըստ առաջին նախագահի ունի միայն վարչապետ Նիկոլ Փաշինյանը և գուցե ևս 2-3 հոգի։ Հետևաբար իշխանության և ընդդիմության միջև փոխվստահության արդյունքում պետք է իրավիճակը ճիշտ պատկերացնել և համատեղ լուծումներ գտնել։ Բոլոր լուծումներն էլ վատ են դինելու մեզ համար։ Ես տեսնում եմ խնդիր այդ բոլոր վատ լուծումներից ընտրել ամենաքիչ ցավալին։ Սա է մեր ակնկալիքը, դա հասկանալու համար։ Մենք պիտի տիրապետենք այդ ինֆորմացիային, որի միակ տերը Փաշինյանն է, ուրիշ ոչ ոք։ Եվ ավելին ասեմ, էլի չեմ, դրանից էլ չեմ վախենում։ Փաշինյանն էլ է վախենում ստորագրել այդ փաստաթուղթը, որովհետև դուք շատ լավ գիտեք, շփվում եք բոլորի հետ։ Ինչ փաստաթուղթ էլ ստորագրի, պետք է ասեն դավաճան, թուրք, չգիտեմ ինչ։ Ինչ էլ ստորագրի։ Իմ կարծիքով մենք Փաշինյանին նույնիսկ ձեռք ենք մեկնում, եթե մեզ բացատրում, մենք միասին ենք ընտրում այն ամենաքիչ ցավալի տարբերակը, դրանով մենք մեզ վրա պատասխանատվություն ենք ստանձնում, ես պատրաստ եմ դրան։ Տեր-Պետրոսյանը զգուշացրեց, եթե փաստաթուղթ չի ստորագրվում, ապա գուցե և Հայաստանը պետականությունը կորցնելու վտանգի առջև կանգնի շատ կարճ ժամանակում։ Առաջին նախագահի համոզմամբ այսօր դեռ հնարավոր է քիչ թե շատ տանելի լուծում գտնել, բայց եթե ներքին խռովությունները շարունակվեն, ապա Հայաստանն ավելի է թուլանալու, Ադրբեջանի և Թուրքիայի պահանջները ավելի են մեծանալու։ Մեզ սպասում են ծանր լուծումներ, ցավոտ լուծումներ։ Պայմանագրեր պիտի ստորագրվեն և Ադրբեջանի հետ, և Թուրքիայի հետ։ Դա ոչ մեկի քիմքին հաճո չի լինելու։ Բայց կա մի պահ, երբ այլ ընտրանք չկա։ Եթե չի ստորագրվում որևէ փաստաթուղթ, եթե հաշտություն չի կնքվում այս երկու հարևանների հետ, որոնք գիտեք ինչքան են մեզ սիրում, մենք նորից պիտի քարը քարի վրա պետություն կառուցենք։ Դիտարկմանը թե ստացվում է, որ Հայաստանը պետք է կապիտուլյացիոն պայմանագիր կնքի, Լևոն Տեր-Պետրոսյանն արձագանքեց, թե ավելի հզոր երկրներն են նման պայմանագրեր կնքել։ Ես առաջինն եմ ասել, որ կապիտուլյացիա է, այո, Հայաստանը կապիտուլյացիա է ենթարկվել, Ճապոնիան չի նվաստացել, չի կապիտուլացվել, ինչ է եղել այստեղ։
Սա մեր ցանկությունը չի եղել, հանգամանքներն են բերել դրան։ Մեր հակառակորդների ագրեսիվությունը, մեր իշխանությունների սխալները, որոնք հանգեցրել են այս բանին։ Եվ միջազգային լրահոսից մասնակի մոբիլիզացիա հայտարարուց հետո միայն Ղազախստան Ռուսաստանից մոտ 100 000 մարդ է մեկնել ռուս-վրացական սահմանին Լարսում, հերթը հասնում է մոտ 25 կիլոմետրի, իշխանությունները սպառնում են տեղում զինկոմիսարիատ հիմնել ու զորակոչել Վրաստան հեռանալ ցանկացողներին։ Ռեֆերենդում Ռուսաստանի կողմից վերահսկող Ուկրաինայի տարածքներում սեպտեմբերի 23-ին սկսված այսպես կոչված հանրաքվեներն ավարտվում են այսօր երեկոյան, ռուսների կողմից նշանակված ղեկավարները կներկայացնեն նախնական տվյալներ։ Կիևը եւ Արևմտյան երկրները նշում են, որ արդյունքները չեն ճանաչի նախագահ Զելենսկին, դեռևս սեպտեմբերի 25-ին հայտարարել է, որ այսպես կոչված հանրաքվեի ավարտից հետո անհնարին կհամարի Ռուսաստանի հետ բանակցությունների շարունակությունը։ Մինչդեռ ռուսական մամուլը գրում է, որ արդեն հայտնի են Կրեմլի պլանները ըստ այդ հրապարակումների սեպտեմբերի 30-ին դաշնակցել այն խորհրդին իր ուղերձում նախագահ Պուտինը կհայտարարի այդ տարածքները Ռուսաստանի կազմ ընդունելու մասին։ Կրեմլի այս ծրագրի մասին հայտնում է նաև բրիտանացի հետախույզները, պաշտոնական հաղորդագրություն, սակայն դեռ չկա։ Ռուսական մամուլը այդ թվում վեդոմոստին գրում է, որ Կրեմլը մտադիր է Լուգանսկի ինքնարճակ հանրապետության Զապարոժիայի և Խերսոնի մարզերի օկուպացված տարածքները, ինչպես նաև 2014-ին բռնակցված Ղրիմը, միավորել մեկ Ղրիմսկի օկրուգի մեջ։ Ազգայնական հայացքներով հայտնի նախկին փոխվարչապետ Եվրոսկոսմոսի նախկին ղեկավար Դմիտրի Ռագոզինն է պետք է ղեկավարի նոր օկրուգը։ Մինչդեռ կատաղի մարտերը հատկապես Դոնեցկի մարզում շարունակվում են։ Երեկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր ավանդական ուղերձում հայտարարել էր, թե այս հետ Կիևի հիմնական նպատակը Դոնեցկի մարզն է։ Особливо гостра ситуація на Донеччині. Այժմ մեր նպատակը այնտեղ է, քանի որ Դոնբասը շարունակում է մնալ օկուպանտների թիվ մեկ նպատակը։ Դոնեցկի մարզում ռուսական ուժերի հարձակման մշտական փորձերն անշուշտ կմնան պատերազմների պատմության մեջ որպես սեփական զինվորների ամենացինիկ սպանության օրինակ։ Միաժամանակ սեպտեմբերի սկզբին սկսված ուկրաինական հակահարձակումը շարունակվում է 2-7 երեկոյան Ուկրաինայի գլխավոր շտաբը անուղակիորեն հաստատել է ուկրաինական ստորաբաժանումների կողմից Կուպյանսկ, Ուզլավոյե, Կուպյանսկի հարավային Արվարձանը եւ Ասկոլ գետի արևելյան ապին գտնվող հիմնական երկաթուղային հանգույցը գրավելու մասին հաղորդագրությունները։ Ռուսները մինչդեռ շարունակում են հարձակման փորձերը Դոնեցկի մարզում եւ ինտենսիվ ռմբակոծում ուկրաինական բնակավայրերն ու ենթակառուցվածքները երկրի ողջ տարածքում։ Երեկ մասնավորապես հրթիրակոծվել է Կրիվոյ Ռոգ քաղաքի օդանավակայանը, Օդեսան Խարկովի մարզական զոհեր խաղաղ բնակչության շրջանում Խարկովի մարզում հրետակոծությունից մեկ օրում միայն 9 մարդ է մահացել։ Պատերազմը Ուկրաինայում շարունակելու համար սեպտեմբերի 21-ին նախագահ Պուտինը հայտարարել էր մասնակի մոբիլիզացիայի մասին, որի դեմ արդեն գրեթե մեկ շաբաթ է ռուսաստանցիները բողոքում են նաև փողոցներում։ Կատաղի ակցիաներ են Դաղստանում, որտեղ մայրերը պարզապես չեն թողնում, որ զորակոչեն իրենց որդիներին։ Մոբիլիզացիայի մասին հայտարարությունից ժամեր անց զորակոչի տարեկի տղամարդիկ սկսել են բոլոր հնարավոր ճանապարհներով արագ լքել երկիրը։ 6 օրվա ընթացքում երկրից հեռացել է մի քանի 100 000 երիտասարդ տղամարդ, այսպես ռուս-ֆինլանդական սահմանը մի քանի օրում Ֆինլանդիա իշխանությունների տվյալներով հատել է 17 000 մարդ, Ղազախստանի իշխանությունների տվյալների համաձայն մոտ 100 000 ռուսաստանցի էլ մի քանի օրում հատել է ռուս-ղազախական սահմանը։ Չափազանց լարված է իրավիճակը ռուս-վրացական սահմանին։ ՌԻԱ Նովոստին հղումանելով Ռուսաստանի ներքին գործերի նախարարությանն այսօր հայտնել է, թե Ռուսաստանի և Վրաստանի ցամաքային սահմանին մոբիլիզացիոն կետ կհայտնվի։ Այժմին այսքանը, բաժանորդագրվեք սոցիալական ցանցերում աշխատության ալիքներին, լրատվությամբ կհանդիպենք ժամը 18:00-ին։